գների իջեցում սառնարանների եւ սարսարանների համար սկսած 79,000 դրամից։ Venus Ողջույն սիրելի Իջևան, ողջույն սիրելի տավուշցիներ, սիրելի ժողովուրդ, երեկ վարչապետը Վանաձորում հայտարարեց Պողպատյա հեղափոխության մեկնարկի մասին, բայց յուրաքանչյուր հեղափոխության եւ այդ թվում Պողպատյա հեղափոխության հիմքում պիտի լինի ձեր Պողպատյա կամքը, դա մի բան է, որը տարիներ, տասնամյակներ շարունակ Հայաստանում կոտրվել եւ ոտնահարվել է առաջին հերթին։ Այն մարդիկ, ովքեր որ շարունակաբար Հայաստանում ընտրակեղծիքների ինքնակատարելագործվող մեխանիզմ են ստեղծել եւ գողացել ձեր իշխանությունը, դրանից առաջ նրանք գողացել են ձեր կամքը, կոտրել են ձեր կամքը եւ հունիսի 20-ին դուք նախ եւ առաջ պիտի ցույց տաք ձեր կամքի Պողպատյա ամրությունը։ Սիրելի ժողովուրդ, յուրաքանչյուր իշխանության գործունեության արդյունքում նրա կատարած աշխատանքներին նայելիս կարելի է հասկանալ, թե այս իշխանությունը արդյոք մտածում է պետության մասին տասնամյակների, հնգամյակների, տարիների թե ամիսների չափույթով։ Մենք շատ հաճախ ենք խոսում այն մասին, որ եւ ժողովուրդն է խոսում մեր կառուցած ճանապարհների մասին, մանկապարտեզների եւ դպրոցների մասին։ Բայց ճանապարհը, բացի իր կիրառական նշանակությունից, շատ լավ ցույց է տալիս, թե այդ իշխանությունը ռազմավարական ինչպիսի հերավորությամբ է մտածում սեփական պետության մասին։ Այն իշխանությունը, որը ճանապարհ է կառուցում, պետության մասին մտածում է տասնամյակներ առաջ, այն իշխանությունը, որը մանկապարտեզ ու դպրոց է կառուցում, պետության մասին մտածում է տասնամյակներ առաջ, որը նշանակում է, որ այդ իշխանությունը, այդ պետության հետ կապում է իր ապագան, նա իր եւ այդ պետության ու ժողովրդի ապագան տեսնում է նույն տեղում։ Բայց տեսեք, թե ինչ են արել նախկին իշխանությունները։ Ճանապարհներ, որոնք մենք այսօր կառուցում ենք, եղել են պարզապես կարկատաններ։ Մանկապարտեզներ, որոնք մենք այսօր կառուցում ենք, սեփականաշնորհվել են եւ ծառայել որպես բիզնես պրոյեկտներ իրենց համար։ Դպրոցներ, որոնք մենք այսօր կառուցում ենք, նրանք դարձրել են այդ ընտրակեղծարարության մեխանիզմի հերթական օղակը։ Եվ ահա այդպես, այդ ճանապարհների կարկատանների պես նրանք կարկատել են մեր պետության եւ ժողովրդի ճակատագիրը։ Եվ այդ կարկատանների ամենամեծ դրոշմը կրել է հայոց բանակը եւ այդ բանակի կարկատանների ամենադաժան հետևանքները մենք տեսանք պատերազմի արդյունքում։ Եվ այսօր այդ կարկատանների իշխանությունները փորձում են հետ վերադառնալ, որ շարունակեն կարկատել մեր ժողովրդի ապագան։ Բայց մենք ասում ենք, որ մենք թույլ չենք տալու անցյալի վերադարձը եւ թույլ չենք տալու անցյալի վրեժը ապագայից։ Սիրելի ժողովուրդ, այս քարոզարշավի ընթացքում տարբեր տեղական նախկին տեղական իշխանիկներ, թաղային բաշիբոզուկներ փորձում են մարդկանց մոտ տարածել ինչ որ վախեր, կասկածներ եւ այլն։ Ես ձեզ այս ամբիոնից խնդրում եւ կոչ եմ անում։ Բոլորին անխտիր, բոլորին ուղարկեք ամենահեռավոր անկյունը, ուղարկեք գրողի ծոցը, որտեղից նրանք ոչ մի վերադարձ չեն ունենալու։ Եվ դա անելու ամենալավ միջոցը լինելու է հունիսի 20-ին։ Սիրելի ժողովուրդ, մենք այս օրերին շատ ենք խոսում մեր սահմանների անվտանգության մասին։ Եվ իսկապես դա մեր ամենակարևոր հարցն է։ Բայց մեր սահմանների արտաքին անվտանգությունը եւ ընդհանրապես ամեն բան սկսվում է մեզանից։ Ամեն բան սկսվում է մեր այն ներքին սահմաններից, որոնք որ մենք կառուցում ենք մեր գիտակցության մեջ եւ մեր գործունեության մեջ։ Երբ հունիսի 20-ին դուք գնաք ընտրատեղամաս եւ մտնեք քվյախցիկ,
Պատկերավոր ասած դուք կանգնելու եք մի այսպիսի քաղաքացիական խրամատի մեջ։ Եվ այդ խրամատից այն կողմ ձեզ նայելու է հակառակորդը։ Եվ ամեն պահի պատրաստ է լինելու ձեր եւ ձեր ապագայի վրա կրակ բացել։ Եվ այդ հակառակորդը ձեր վրա այդ քաղաքացիական խրամատից այն կողմ նայելու է կաշառակերության եւ ամենաթողության աչքերով անցյալի։ Նայելու է զորբայության եւ կրիմինալի աչքերով անցյալի։ Նայելու է արտագաղթի եւ անարդարության աչքերով անցյալի։ Նայելու է հոկտեմբերի 27-ի աչքերով, նայելու է մարտի 1-ի աչքերով։ Եվ դուք ձեր այդ խրամատում կանգնած այդ օրը պիտի գծեք այն սահմանը, որից այն կողմ դուք պիտի թողեք այդ անցյալը, որը տասնամյակներ շարունակ կեղեքել է ձեզ։ Եվ այդ սահմանը, որը դուք գծելու ու կառուցելու եք այդ քվյախցիկում, դա աշխարհագրական սահման չէ։ Այդ սահմանն անցնելու է Բերթավանով եւ Իջևանով, գնալու է Ալավերդի, անցնելու է Կապանով ու Տաթևով։ Այդ սահմանը Գյումրու Արվարձաններից գալու ու հասնելու է Երևանի կենտրոն։ Մտնելու է Կասկադի սրճարանների սեղանների վրայով ու գնա Սարյան փողոցի գինետներում նստած մարդկանց ոտքերին դիպչելով անցնի։ Եվ այդ սահմանը լինելու է անցյալի սահմանը։ Անցյալի կեղեքիչ սահմանն ամենաթողության եւ հանցավորության հոկտեմբերի 27-ի եւ մարտի 1-ի սահմանն է լինելու։ Եվ երբ որ դուք ձեր քվեարկությամբ, ձեր այդ քաղաքացիական խրամատում կկայացնեք ձեր որոշումը, ձեր ամեն մեկի քվեարկությունը լինելու է մի հատ աղյուս, որը որ դուք շարելու եք այն սահմանը, որից այն կողմ թողնելու եք անցյալի այդ ամենաթողությունն ու հանցավորությունը, որը կեղեքել է ձեզ եւ մեզ եւ մեր պետությունն ու ժողովրդին, որը դարձել է 44-օրյա պատերազմի պարտության գլխավոր պատճառը։ Եվ ահա դուք, ես ձեզ խնդրում եմ, հունիսի 20-ին կանգնած ձեր այդ քաղաքացիական խրամատում վստահաբար վերցրեք ձեր քվեաթերթիկը, համար 3 քվեաթերթիկը, դրեք ծրարի մեջ, ձեր բաժին աղյուսը դրեք այդ սահմանում եւ բաժանեք անցյալը ձեզ մեզ կեղեքած անցյալը ապագայից եւ ցույց տվեք, որ ժողովրդի իշխանությունը Հայաստանում անկասելի է։ Ցույց տվեք, որ քաղաքացու իշխանությունն ու կամքը անբեկանելի է։ Եվ ձեր քվեարկությամբ ազդարարեք, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա։ Ապագա կա։ Ապագա կա։ Շնորհակալ եմ։ Այսօր իմ համար մեծ ուրախություն է, մեծ հարգանք է ձեր նման ազնիվ մարդկանց ընդունել իմ օջախում հարկի տակ։ Խորապես շնորհակալ եմ ասված խոսքի եւ ընդունելության համար։ Առողջ լինեք, ձեր օջախը շեն լինի, առողջ լինեք, համբերություն բոլորիս եւ հաղթանակ։ Այն ինչը որ ձեզ կանգնեցել է աղետի առաջ, այդ աղետի կերտիչները վերակենդանացման շանս չպետք է ունենա, որովհետեւ դուք ունենաք կյանք, Հայաստան ունենա կյանք եւ ապագա։ Մշակութաբանները տերմին ունեն, էնտելեխիան շատ ուժեղ է, մեր ժողովուրդը իր միջից միշտ թեկուզ ծնկած վիճակում միևնույն է, իր միջից արտադրում է նոր ուժեր, նոր մարդիկ եւ դուք պիտի իմանաք մի բան, մեր ժողովուրդը չի մեռել, հեչ պարտադիր չի, որ անընդհատ անցյալը այլակերպված ձևով վերակենդանանա, դուք պետք է շանս տաք Հայաստանում նոր քաղաքական ուժերին, նոր քաղաքական դեմքերին, որոնք ձեզ կբերեն թարմություն, իսկ Հայաստանն էլ կբերեն շնչառություն։ Մենք եկել ենք Հայաստանը վերափոխելու կոնկրետ առաջարկով, Հայաստան արդիականացնելու ժամանակակից պետություն դարձնելու առաջարկով։ Եվ դուք ամեն քայլափոխի ինչպես զգացել եք, այնպես էլ զգում եք պետության բացակայությունը, պետության թուլությունը, իշխանության այլասերվածությունը,
տասնյակ տարիների ընթացքում, որը իներցիայով նորից շարունակվում է։ Մենք մեր հայրենիքի ընդամենը 30,000 քառակուսի կիլոմետրի վրա է, որ պայքար ենք տանում, իսկ դա պետականության համար կրիտիկական զանգված է։ Հետևաբար, այս գիտակցություն ունենալով պետք է բոլոր ուժերը մոբիլիզացնել, կարողանալ պետությունը դարձնել այնպիսին, որը կունենա անվտանգության շատ բարձր չափորոշիչ, իսկ դա պարտադրում է ունենալ ժամանակակից գիտությամբ, գյուղատնտեսությամբ, մշակույթով, արդիական բանակով կառուցված։ Ուրիշ կերպ մեր վիճակը վատ է լինելու։ Մենք ցես խոստանում ենք պայքարի ընթացքում անպայմանորեն այս չեկիստական պետության հիվ ավանդույթի գողապետության ավանդույթով ուրեմն խորտակել այն իրավական բոլոր նորմատիվները, որոնք սպյուրքին թույլ չեն տալիս մասնակցելու մեր տնտեսական աշխատանքին։ Ստապվեք, եթե մեծ ու փոքր հանցագործները պատասխան չտան, պատասխան տալու են նրանք, ում փնթի ու տապալված աշխատանքի արդյունքում մենք ունենք այս իրականությունը։ Եթե Ռոբերտ Քոչարյանն այսօր մասնակցում է այս ընտրություններին, դա գործող իշխանության տապալումն ու ձախողումն է։ Եթե Ռոբերտ Քոչարյանի եւ նրան աջակցող հանցակիցների այս հոխորտանքը, սուտը, կեղծիքը շարունակում է մեր եթերներով սփռվել, դրա պատասխանատուն գործող իշխանությունն է, որը մեր ժողովրդին այլ իրականություն էր խոստանում 2018 թվականին։ Եվ դուք ուղղակի պիտի ներողություն հայցեք մեր ժողովրդից, որովհետև 3 տարի ձեր թիկունքին կանգնած ենք եղել եւ ամեն ինչ արել ենք, որպեսզի դուք հաջողեք, բայց դուք ամեն անգամ ավելի ապիկար եք գտնվել, ավելի ամբարտավան, ինքնասիրահարված եւ թույլ չեք տվել, որպեսզի երկիրը ձերբազատվի այս հրեշավոր չարիքներից, ովքեր հիմա էլ սեփական ժողովրդին են անվանարկում, ձեզ են անվանարկում, բոլոր նրանց, ովքեր իրենց հետ համաձայն չեն եւ որևէ պարագային այդ հանցագործ բանդիտներին քվետալու մտադրություն չունեն։ Ուղիղ 1 ամիս առաջ Լավրովը այցելում էր Բաքու եւ դրա հաջորդ օրը ադրբեջանցիները ներխուժեցին մեր սահման։ Որևէ մեկի համար կասկած չկա, չէ, որ ադրբեջանցիները կարող էին ոտնձգել մեր սահմանների նկատմամբ, խուժել սուվերեն երկրի Հայաստանի տարածք առանց Ռուսաստանի թողտվության եւ հրահրման։ Հիմա էլ որոշել են խորհուրդ տան Միացյալ Նահանգներին եւ Ֆրանսիային, որ նրանք կարգավիճակի հարցը Արցախի առաջ չմղեն առաջին պլան, որովհետեւ նախ պետք է միջոցներ գտնել, որպեսզի հայ եւ ադրբեջանցի ժողովուրդները կարողանան հաշտության եւ համերաշխության մթնոլորտում ապրել եւ հարևանություն անել։ Ռուսաստանը իրեն պահում է սերիական մարդասպանի նման։ Եվ փոխանակ հասկանալ Ռուսաստանի ուզածը ռուս-թուրքական այս տանդեմի նկրտումների սահմանը ամենաստոր, ամենաքստմնելի ձևով գնացել փալասի պես պարկել են ռուսների տակ, ասում են Կրիմ նաշ, Կրիմ վաշ։ Բա դուք արժանի եք հայ ժողովրդի այս ճակատագրական ընտրություններին մասնակցեք, այ փալասներ։ Բա դուք արժանի եք պատվի, որի կարգախոսով հիմա մասնակցում եք այս ընտրություններին, այ ոչրագործներ։